Pein çağırır. Hosi Levon. Levon banasa. İnci bana pein çağırır. Levon Hosi. Levon du çes kalgam satel Hosi asa. Ավելի լավ այդ հարցը տմամ ջան։ Հենց Ալբերտին տաս։ Թե ինչ ա եղել։ Ալբերտին։ Հա։ Հենց Ալբերտին։ Բայց ես այդ հարցը քեզ եմ տալիս։ Քո հարցին մամ ջան։ Ալբերտից բացի ոչ ոք չի կարող պատասխանել։ Կներես։ Ստացի մեզ ինչա կատարվում։ Տեղավորիր, այն էլ տնավար։ Եթե դու մի անգամ էլ փախավ, չէ՞, քեզ ու իրեն կխփեն ոստիկ։ Չի փախնում։ Դու ինչ ես դու ստավ։ Սենց ասեմ, աշխատավարսն եմ բարձրացել, այստեղ չի փախնում։ Դրա նմանները փողի գերի են, չէ՞։ Բա դու ասում ես։ Սաղիջ, ինչ կա, չկա տիկ։ Դե ինչ կա, սաղ զանգը ասել եմ։ Տիկ, ինձ երկու մարդան հանգստացնում։ Քրոն, մեկ է մանգուստը։ Դե մանգուստը մտածում է, ես իր աղբերն եմ։ Ճիշտ է Սարը, ով մեզ փողաբերում են, իմ իր աղբերն է։ Բայց ինչ ենք անելու, բա Աբոն։ Աբոն, ես լեմ երկու բան կա, ճշտեմ նոր։ Պրինցիպի մանգուստը քեզ բարդ կա, չէ՞։ Այդ քիչ է։ Քանի որ դաշտը արդեն մաքուր է, ինձ լավ անուն համար բայեցներ են պետք։ Փաստորեն արդեն լավ փողեր ենք աշխատելու, հա։ Այդ մենք երբ փող չենք աշխատել, հա։ Դե ուզում ասեմ ավելի շատ կլինի, էլի։ Լավ, մեր ճշտի քրոնուլ է։ Ճշտ է, պրոբլեմ չի։ Ամակի ոչ մեկ չի մնա օրեկին։ Ոնց ուզես։ Ես կարող եմ նոր պլաններ ունես։ Ես միշտ նոր պլաններ ունեմ, տիկ, միշտ։ It's like he doesn't hear a word I say. His mind is somewhere far away. And I don't know how to get there. It's like all he wants is to chill out. Makes me wanna pull all my hair out. Like he doesn't even care. You, me, we're face to face, but we don't see eye to eye. Trying to save the day. Just wanna let my music play. She's all or nothing, but my feelings never change. Why? I try to read her mind. She tries to pick a fight to get attention.
Չէ, չէ, բան չկա։ Չէ, ուղղակի գործերով խառն եմ այդքան բան։ Խառնես? Նորից Լևոնի հետ վիճել ես? Ես քեզ հետո ամեն ինչ կբացատրեմ, հա։ Հետո? Հետո ամեն ինչ հետո։ Ալբերտ, ես չեմ հասկանում, ինձ կարաս բացատրես, ինչ եղավ, որ սենց միանգամից ամեն ինչ խառնվեց։ Ասա։ Էդ հերախոսով խոսելու բան չի էլի։ Հետո կասեմ։ Հերախոսով խոսելու բան չի, դու որտեղ ես, ասա ես կգամ։ Ես քեզ կզանգեմ, լավ։ Լավ, ուրեմն կսպասեմ։ Ես էլի տեղ ես գնում։ Ուր։ Դասան երեխեքով հավաքվում են, գնանք միտեղ մի քիչ ուրախանանք։ Միտեղ ուր։ Հավաքվում եք ու չգիտես որտեղ։ Չէ, նոր պիտի որոշեն։ Հենա Արամենք այգում ինձ են սպասում դպրոցի մոտի։ Ես էլ հասկացա։ Էդ լավ է, որ հասկացար։ Արնաստի աղբերս, չհոգնի սանգարս բերնաց։ Նստի։ Փորձեմ կարճ ձևակերպ։ Հա, դե այգուն կանգնած սպասում եմ, դեռ չկան ոչ մեկ։ Դե չկան, չան է։ Չէ դե, դու երբ կգաս, երբ կգաս։ Ենա, հա, Սայդան ու Միլենան է կան, լավ, դե արագացրուշ, կեզ եմ սպասում, լավ, լավ։ Ողջույն, Լուսնյակ։ Բիրե, տրեխեք։ Բարև միշենց։ Գիտեք, չէ ամենապարտաճանաչը, ինչպես միշտ դուք եք։ Հլը մարջեք է։ Ձեր չէ, բայց ես կգանով վրայա։ Բա, ոնց հասկանում, մենք հլը տեղը չենք որոշը, հա։ Միլջան, տեղը որոշած աղակի գևենց ասեցի, որ փակ տեղ ընտրեն։ Լուս, օգոստոս ամիսնա, շոքա։ Սեջան, հա, այդ առումով բացոթյա շատ լավա, բայց ով ասես կարագա գնա, հետ լավ բան չի ստացրի։ Ճիշտ է այդ առումով։ Լավ, Լուսջան, արի մենք մուատան կգնանք, հա, հետո դու մեզ կզանգես, կասես որտեղ գնանք։ Այդ էի գնում։ Դե մենք գործեր ունենք։ Լավ, Սայջան, գիտես չէ, այսա բոլորը հակած կապած սիրունացած կգա, ես նույնիսկ չեմ հասնի ձեռքերս լվանամ։ Լուսնյակ, դու քեզ մի թերագնահատի, դու շատ գեղեցիկ ես։ My smile is only here to hide.
Հերը, բայց դու հետաքրքիր մարդ ես, արա, մաշկետն էստեղ պետք կայնացնել, որ սախտեն այն։ Արա, չէ, արա, դրանից երևում է, որ պրակատի մաշկետն է, ինչ ես խոսում։ Արա, այդ է դեր չվերցրի իրենի։ Ա, էլի սկսար դու էլի։ Արա, լուրջ եմ ասում, ես քեզնից կլուրջ եմ ասում։ Լավ, լավ, արի։